Այս հասարակությունն էլ փոխվողը չի։ Արամյան։ Պատմություն յուրաքանչյուր կումի մեջ։ Նորից եկավ ամառը, էս շոգը շատ համառ է, ուզում ենք խմել Պեպսի, բոլորս միասին։ Նորից եկավ ամառը, այն ինձ ու քեզ համար է, ողջ օրը միասին ենք, մենք ու սառը Պեպսին։ Պատրաստվեք դպրոցին Wildberries-ում՝ կիթառ ռոք աստղի համար, մատնահարդարում թագուհու համար, սուպերհերոսի թիկնոց, հովհար և նույնիսկ ընկնող աստղ։ Wildberries, ամեն ինչ դասերի և դասամիջոցների համար։ Փորձիր և վճարիր պատվերը ստանալիս։ Հայկո Հակոբյան հիմնադրամը, Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը և Ադանա կոմպլեքսը ներկայացնում են։ Օգոստոսի 25-ին, ժամը 19:30-ին, նոր, բացառիկ և մասշտաբային համերգ Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի մեկնաբանությամբ և գլխավոր դիրիժոր Սերգեյ Սմբատյանի ղեկավարմամբ։ Սահունայնությունից ազատված հույզերի ու հազարավոր սրտերի մեկտեղման երեկո է։ Սա Հայկո Հակոբյան արտիստի տաղանդի օրն է։ Այդ երեկո կլինեն երգեր, որ կհնչեն ճանաչված արտիստների ձայներով։ Կլինի կինոերաժշտություն, որ կհագեցնի օդը էպիկական հուզումով։ Կլինի սեր, որ կճախրի խաղաղությամբ։ Օգոստոսի 25, ժամը 19:30, Ադանա կոմպլեքս, Աուրա բացօթյա հարթակ։ Սիմֆոնիկ Հայկո։ Take me out my mind. Աֆոբազոլ Օտիսի Ֆարմ Պրո սթրեսի և տագնապի հաճախակի դարձած դրսևորումների դեպքում չի առաջացնում քնկոտություն և կախվածություն։ Բացիր, սկանավորիր, ընտրիր չաթբոտը, ակտիվացրու խցանի տակ գրված կոդն ու ստացիր հնարավորություն շահելու նվերներից մեկը։ Նիքսարը արագ և արդյունավետ դեղամիջոց է։ Այն օգտագործվում է ալերգիկ ռինիտով պայմանավորված քթահոսության, քթի փակվածության, արցունքահոսության և քորով ուղեկցվող մաշկային ցանի ախտանիշները թեթևացնելու համար։ Նիքսար։ Ախտանիշների արագ, արդյունավետ և 24 ժամյա թեթևացում։ Նիքսար։ Վայելեք ձեր կյանքը և ընկերացեք ձեր ալերգիայի հետ։ Նորից եկավ ամառը, էս շոգը շատ համառ է, ուզում ենք խմել Պեպսի, բոլորս միասին։ Նորից եկավ ամառը, այն ինձ ու քեզ համար է, ողջ օրը միասին ենք, մենք ու սառը Պեպսին։ Ի՞նչ ա եղել։ Մաման պատմել ա ձեր մասին պապային։ Ու պապան հիմա ուզում ա ասի ճշմարտությունը Գրիշին։ Օհո։ Անշել հարսիկ, մաման ու պապան Վահեին կապել գցել են մեր պատվալու։ Մենք իրան ոչ մի բան չենք ասելու։ Փողով մարդ ենք վարձել, ինքը ամեն ինչ կասի։ Кого я вижу? Բոյով, թիկնեղ, կապույտ աչքերով։ Էս ինչ կապլուկներ ա, այ Ժուլիեն։ Ժուլիենը տատդ ա։ Կարեն, ոնց որ հենց նոր Գրիշը սպանեց Անժելին։ Սպանել ա։ Չէ! Մատասպաններ! Սյուրպրիզ 2, վաղը Արմենիա TV-ի եթերում։